Այսօր միասին կպատրաստենք անչափ համեղ ոսպով քյուֆթա։ Ոսպի վրա ավելացնել սառը ջուր և դնել, որպեսզի եփվի։ Մոտ 15 րոպե անց ավելացնել մանր բլղուր, կափարիչով փակել և թողնել մոտ 20 րոպե։ Թավայի մեջ լցնել բուսայուղ, մանրեցրած սոխ, ավելացնել տոմատի մածուկ, լավ խառնել, մի փոքր տապակելուց հետո ավելացնել քրքում, սև պղպեղ, աղ, լավ խառնել և ավելացնել ոսպով զանգվածին։ Ձեռքերով լավ տրորել, ավելացնել կիտրոն, կանաչ սոխ, խառը կանաչի և տալ ձեր իսկ ցանկացած ձևը։ Մատուցել կիտրոնով և մանրեցրած սոխով։ Բարի ախորժակ, պատրաստեք սիրով։